Բարի երեկո, ինչ թեմաների մասն ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը նախ համարոտ։ Ադրբեջանի հերթական սադրանքի արդյունքում զոհ ունենք Հայաստանի և Ադրբեջանի սահմանին։ Կորոնավիրուսով վարակվածների թիվը շարունակում է աճել, պատասխանատունները վստահեցնում են, իրավիճակը մնում է վերահսկելի։ Ինչ է կատարվել Զուարում, լուրջ խախտում, թե փոթորիկ մի բաժակ ջրում, տեղում են հետաքրքրվել և արձանագրել օր լրատվականի ներկայացուցիչները։ Տնտեսության ևս մեկ ճյուղ խոստանում է առաջկա տարիներին այսօրվա ցուցանիշները առնվազն հնգապատկել։ Առաջին քայլերն արվել են, առաջին արդյունքները կլինեն առաջիկա օրերին։ Հայ-ադրբեջանական սահմանին զոհ ունենք, ինչպես հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից, վերջին օրերին հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում ադրբեջանական կողմը ցուցաբերել է ակտիվություն և փորձել ձեռնարկել ամրաշինական աշխատանքներ, նպաստելով առաջնագծում լարվածության աճին։ Հակառակորդի ակտիվությունը ճնշելու և հետագա սրացումները կանխելու նպատակով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջապատասխանատուները ստիպված են եղել ձեռնարկել համապատասխան գործողություններ։ Հակառակորդի հերթական սադրանքի հետևանքով այսօր հյուսիսարևելյան հատվածում տեղակայված զորամասերից մեկի մարտական դիրքում մահացու հրաձնային և բեկորային վնասվածքներ է ստացել պայմանագրային զինծառայող կրտսեր սերժանտ Հովիկ Նելսոնի Թամազյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորուստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Ստեղծված իրավիճակի և սահմանային լարվածության աճի ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման թեմային այսօր խորհրդարանում անդրադարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատգամավորների և կառավարության անդամների հարցոպատասխանի ընթացքում։ Կարծում եմ, որ միջազգային հանրության դիրքորոշումը շատ հստակ է։ Ղարաբաղի հարցը ունի բացառապես խաղաղ բանակցային լուծում, իսկ հուլիսյան մարտերը փոխեցին հետևյալ տրամաբանությունը։ Մենք ասում ենք, որ Հայաստանի և Արցախի հետ չի կարելի խոսել ուժի լեզվով, Ադրբեջանը ասում էր, որ իրենք 24 ժամվա ընթացքում ուժով կլուծեն Ղարաբաղի հարցը։ Պարզվեց, Ադրբեջանը սխալ էր, մենք ճիշտ էինք, ընդգծել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության քրեակատարողական ծառայության պետ Արթուր Գոյունյանին գլխավորած պատվիրակությանը։ Ինչպես տեղեկացնում են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, բարձր գնահատելով ստեղծված համագործակցության մակարդակը և այդ համատեքստում կարևորելով Արցախի Հանրապետության ոստիկանության հետ այսօր ստորագրված հուշագիրը, նախագահ Հարությունյանը նշել է, որ առաջիկայում ոլորտում սպասվող բարեփոխումների շրջանակում Արցախի քրեակատարողական վարչությունը կփոխանցվի արտարադատության նախարարությանը։ Հանրապետության նախագահի խոսքով գործընթացի սահուն կազմակերպման և քրեակատարողական հիմնարկում պայմանների բարելավման ազատազրկվածների իրավունքների լիարժեք պաշտպանության գործում ակնկալվում է նաև Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության համապատասխան կառույցների խորհրդատվական աջակցությունը։ Իր հերթին Արթուր Գոյունյանը շնորհակալություն է հայտնել նախագահին ջերմ ընդունելության համար, ներկայացրել արցախցի գործընկերների հետ քննարկված օրակարգը և պատրաստակամություն հայտնել գործուն աջակցություն ցուցաբերել հետագա աշխատանքներին։ Հանդիպմանը մասնակցում էր Արցախի Հանրապետության ոստիկանության պետ Աշոտ Հակոբյանը։ Փոփոխություն է կատարվել Ասկերանի շրջանի ղեկավար կազմում, նախագահ Արայիկ Հարությունյանը հաստատել է կառավարության որոշում, ըստ որի Աշոտ Էդուարդի Դադայանը ազատվել է Ասկերանի շրջանի վարչակազմի ղեկավարի պաշտոնից։ Նախագահի հաստատած մեկ այլ որոշման համաձայն այդ պաշտոնում նշանակվել է Սասուն Ալեքսանդրի Բարսեղյանը։ Մի քանի լուր կորոնավիրուսի վերաբերյալ COVID-19-ով վարակվածների թիվն ավելանում է։ Առողջապահության նախարարության փոխանցած տեղեկատվության համաձայն Արցախում հաստատվել է նոր կորոնավիրուսային վարակի 5 նոր դեպք։ Վարակակիրներից 4-ը Ստեփանակերտ քաղաքից են, 3 հաստատված դեպքի կոնտակտավոր և նախորոք մեկուսացված էին, մեկի մոտ էլ վարակը հայտնաբերվել է բուժ հաստատություն դիմելության ժամանակ իրականացված հետազոտության արդյունքում։ Վարակի օջախը հայտնաբերելու և հիվանդների շփման շրջանակը պարզելու ուղղությամբ կատարվում են համապատասխան աշխատանքներ։ Առողջացել է մեկ քաղաքացի։ Առ այսօր COVID-19-ն ախտորոշվել է 345 մարդու մոտ, որից 301-ը հաղթահարել է հիվանդությունը։ Փաստացի բուժում է ստանում 42, ընդհանուր մեկուսացվածը 78 քաղաքացի։
Հստավորումների նպատակով 106 նմուշարում է իրականացվել, մինչ այսօր կատարվել է 13,145 փորձանմուշի հետազոտություն։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 257-ով, հասնելով 46,376-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 3 դեպք։ Հաղորդում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Այսօր հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 128-ով և հասել 42,069-ի։ COVID-19-ից տվյալպային Հայաստանում բուժվում է 3,101 մարդ։ Արցախի Հանրապետության ոստիկանությունը մահվան ելքով երկու դժբախտ դեպքերի մասին է հայտնում։ Սեպտեմբերի 15-ին Հադրութի Շոջյանի զարգար կոչվող տեղամասում դիակ է հայտնաբերվել։ Ստուգմամբ պարզվել է, որ նույն օրը ժամը 16:30-ի սահմաններում Մարտունուշ Շոջյանի 1956 թվականին ծնված բնակիչը զարգար կոչվող տեղամասով հոսող իշխանագետում բենզագեներատորով ձուկ որսալու ժամանակ հոսանքահարվել է։ Ստուգմամբ զբաղվում է Արցախի Հանրապետության քնչական կոմիտեն։ Քնչական կոմիտեի հրապարակած հաղորդագրության մեջ նշում է, որ մահացած քաղաքացին Կարմիր Շուկայի բնակիչ է։ Սեպտեմբերի 15-ին Կովսականի բուժ միավորումից Արցախի Հանրապետության ոստիկանության Քաշաթաղի շրջանային բաժինն են հաղորդել, որ նույն օրը ժամը 21:10-ին աճ ուսահոդի հոդախախտ ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել Քաշաթաղի շրջանի բնակիչ 2007 թվականին ծնված Ա.Ք.-ն։ Երեխային Կովսականից Օցի Խայթոցից տաքսիկ շոկ ախտորոշմամբ տեղափոխել են Կապանի հիվանդանոցը, որտեղ էլ նա մահացել է։ Ստուգմամբ պարզվել է, որ սեպտեմբերի 15-ին ժամը 17-ի սահմաններում Ա.Ք.-ն իրենց տան բակի թթենու ծառի տակով անցնելիս աջը ուսը հարվածել է ծառի ճյուղին, ինչի հետևանքով ուսահոդի շրջանում ծակոցներ և ցավ է զգացել ու կարծելով, որ այն առաջացել է ճյուղի հարվածից, այդ մասին հայտնել է իր ծնողին։ Երեխայի առողջական վիճակը վատթարանալու պատճառով նրան տեղափոխել են Կովսականի բուժ միավորում, իսկ այնտեղից Կապանի բժշկական կենտրոն, որտեղ էլ պարզվել է, որ Ա.Ք.-ն ծառի ճյուղին հարվածելու ընթացքում նրան թունավոր օձ է խայթել, ինչ հետևանքով վերջինս մահացել է։ Նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Ստուգմամբ զբաղվում է Արցախի Հանրապետության ոստիկանության Քաշաթաղի շրջանային բաժինը։ Facebook-յան օգտատերերից Արտավազ Սարոյանը հազանգել է Շահումյանի շրջանի Զուար համայնքի տարածքում գտնվող ջերմաջուր բնականոն շարժանում կատարված աշխատանքների մասին։ Ըստ գրառմանը կից հրապարակված լուսանկարների տակ ջրի ավազաներից մեկը ենթարկվել է ձևափոխումների, խորացվել է։ Մեր նկարանող խումբը ազանգի հետքերով գնացել և պարզել է, փոքր, հիմնական ու բնական ավազանը չի վնասվել։ Ձևափոխումների ենթարկվել է միայն տարիներ առաջ կառուցված արհեստական ավազանը, որի նախկին տեսքը ըստ պատասխանատուների վերականգնվելու է 1-2 ամսվա ընթացքում։ Քարվաճարի շրջանի Զուար համայնքում գտնվող փոքր ջերմաջուր հանքային աղբյուրում, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս մաքրման աշխատանքներ են կատարվել։ Դրանք ավարտվել են 1 ամիս առաջ։ Դրանց վերաբերյալ քննադատական ենթատեքստով քննարկումները սոցիալական ցանցերում սկսվեցին սեպտեմբերի 15-ից։ Տարածքի հսկող Էդգար Մարտիրոսյանը զարմացած է նման արձագանքից, ասում է, որ այդպիսի աշխատանքներ տարածքում պարբերաբար են կատարվել։ Ընդամենը մենք մաքրել ենք մեջը, որը 4 ամիս մեկ այդ աշխատանքները կատարվում է։ Մաքրել ենք, էտա ուրիշ ոչ մի բան, չեմ իմանում ինչից ինչ առաջացել, որ անդադ այդ բանը եղել է Պաստայանի, ասենք մաքուրան, մենք մաքուր պահում ենք տարածքներ, ամեն ինչն էլ լեսակարակ նկարեք տեսնեք, մնացած ով էլ գալիս է դժգոճի։ Ջրաերկրաբանական հուշարձանը Զուարի տարածքում է, համայնքի ղեկավարն էլ հուշարձանի վիճակի գլխավոր պատասխանատուն է։ Համայնքի ղեկավարի խոսքով ավազանի մեջ կուտակվող հողն ամեն տարի մաքրում են և իրենք միջնախորոք են տեղեկացվում։ Այս անգամ սակայն տեղեկացվել են աշխատանքների ավարտից հետո միայն։ Խնդիրը տեղը, որ մի քիչ գողերից ավելին ականդվի և խորացվի, թե չէ ամեն տարի այդ մաքրության աշխատանքն են կատարում։ Ըստ Հովհաննես Գրիգորյանի, այս անգամ աշխատանքներն սահմանված կարգի ու նորմերի չեն եղել, որովհետև մասնագետը փորձառու չէր։ Ասում է, որ լողավազանի արտաքին տեսքի փոքրինչ խաթարումը տրակտորիստի սխալ աշխատանքի արդյունքն է եղել։ Ոչ փորձառու մասնագետ է եղել, իրանք ջրահեռացում են արել շլանգով, որը մեջին եղել է ջարդված շշեր, այդ պարագաներ, որպեսզի կարան չորացնեն ու մաքրեն, որպեսզի ժողովրդի համար վաղվաբրով ոչ մի վնաս չպատճառվի։ Բնապահպանության ավագտեսուչի վստահեցմամբ փոքր ջերմաջրի արտաքին տեսքն ընդհանրապես չի վնասվել, իսկ Զուար համայնքի ղեկավարի համոզմամբ վնասված լողավազանի տեսքը ինքնըստիկյան վերականգնվելու է բնական ճանապարհով։ Իսկուստվենի սարքած, որ ասենք սարքվելա իսկուստվենի կողը, ընդրադեսքը նախատարը, բայց
հիմնական փոքր ջերմաջրին ձերտված չի։ Անելու տենց ոչ մի բան չկա, ինքն մի ամիս երկու ամիս ընթացքում նորից կգան նույն իրադիրքին։ Անկախ այն հանգամանքից, որ բնական հուշարձանի տեսքը չի վնասվել, այնուամենայնիվ բնական հուշարձանների մոտ ցանկացած շինարարական միջամտություն պետք է ստանար Արցախի Հանրապետության բնապահպանության կոմիտեի գրավոր թույլտվությունը, որն էլ բացակայում էր։ Ներկապահին քննություն է սկսվել և մեղավորներ նորենքով նախատեսված կարգով պատասխանատվություն են կրելու։ Տարածած հայտարարությամբ վստահեցրել է Արցախի Հանրապետության բնապահպանության կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Գաբրելյանը։ Արմինե Պետրոսյան, Մերուժա Մարտիրոսյան, Օրը։ Facebook-յան մեկ այլ գրառման հետքերով իմ գործընկերները գյուղատնտեսության նախարարություն են հասել։ Հայաստանում և Արցախում ոչխարաբուծությունը խոստանում է գյուղատնտեսության ամենաեկամտաբեր ուղղություններից մեկը դառնալ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ընթացիկ տարվա հունվար-հուլիսի վիճակագրական ցուցանիշներին է հղում կատարել և նշել, որ այդ ամիսներին Հայաստանից կենդանի ոչխարի և այծի արտահանումը նախորդ տարվանում ժամանակահատվածի համեմատ աճել է 256%-ով։ Արտահանված կենդանիների ընդհանուր արժեքը կազմել է շուրջ 3.4 միլիոն դոլար։ Հայաստանից ոչխար է արտահանվում Իրան, Արաբական Միացյալ Էմիրություններ և այլ երկրներ։ Ճյուղը հեռանկարային է, հռչակված նաև Արցախում։ Իսկ ամիսներ առաջ, դեռ նախընտրական հանդիպումների օրերին, Արցախի նախագահը անունսավորել էր այդ ոլորտում նախատեսվող պետական աջակցության մեծ ծրագրերը։ Նախագահի հերթական Facebook-յան գրառումը ոչխարաբուծության թեմային է վերաբերում, այն ըստ մասնագետների Արցախում մեծ հեռանկար ունի և կարելի է գլխաքանակը հասցնել ավելի քան 500 հազարի։ Համեմատության համար նշեմ, որ ներկայումս ամբողջ հանրապետությունում ունենք ընդամենը 70 000 գլուխ ոչխար, գրել է նախագահ Արայիկ Հարությունյանը։ Հղումաներով Հայաստանի Հանրապետության վարչապետին ներկայացրած ցուցանիշներին Արայիկ Հարությունյանը նշել է, որ Արցախը ունի այս ոլորտում ձեռքբերումները բազմապատկելու ներուժ։ Զուտ ելնելով բնական կերահանդակների վիճակից, քանակից կարող ենք ասել, որ ունեցած պոտենցիալի շուրջ 15-20%-ն է ծանրաբեռնված և հնարավորություն ունենք գլխաքանակը կրկնապատկելու, երապատկելու։ Այս պատկերը մոտ ապագայում փոխվելու է պետական աջակցության ընդգրկուն ծրագրերի շնորհիվ։ Արայիկ Հարությունյանի գրառման համաձայն ավելի քան 10,000 գլուխ Էդիլբա և կալմիկական ցեղատեսակների ոչխարները շուտով Արցախում կլինեն։ Այս տարի նախատեսվում է շուրջ 15,000 գլխաքանակ ներգրվել։ Առաջի գլխաքանակը ըստ նախնական տվյալների 10 օրվա ընթացքում արդեն մտքի գործի հնարավետության տարածք։ Ներմուծված գլխաքանակը պետական աջակցության գործիքների կիրառմամբ կտրվի բոլոր այն ֆերմերներին, որոնք կապահովեն գյուղնախարության առաջադրած նվազագույն պայմանները։ Կարգն արդեն հստակեցված է։ Ծրագրից օգտվելու համար պետք է դիմատուն ունենա նպաստավոր պայմաններ, կենդանիներ բուծելու համար, այսինքն շենքային պայմաններ պետք է ունենա, տարածքներ պիտի ունենա որոշակի, նայած ինչպիսի գլխաքանակ է ձեռք բերում, եթե մինիմալ թվականակը 52 գլուխ, իսկ մաքսիմալը 525 գլուխ է նախատեսված, 100 գլուխ և ավելի դեպքում տվյալ հայտատուն պետք է ունենա իր առանձնացված տարածքը, որպեսզի առանձնացված զբաղվի հենց ոչխարաբուծությամբ, որպեսզի այլ ճյուղերին ոչ մի խոչընդոտ չլինի։ Ծրագրի համար պետական բյուջեով այս տարի շուրջ 700 միլիոն դրամ է նախատեսվել, 2021-ին հատկացումը նախատեսվում է ավելացնել, հասցնելով 2 միլիարդ 400 միլիոն դրամի։ Եթե ներկրումը իրականացվում է սեփական միջոցների հաշվին, այդ դեպքում տվյալ հայտատուին ներկրողին կվերադարձվի հետ 35%-ը, արժեքի 35%-ը, իսկ եթե տվյալ գլխականակը ձեռք կբերվի փոխառությամբ, արդեն փոխառությունը կլինի 7%-անոց փոխառություն և ունենք նաև վարկյային քաղաքականության ձևով 1% դրույքաչափով, այսինքն պետության կողմից բանկային այդ տոկոսները լրիվության կմարվեն և հայտատունները 1% վարկը կփոխհատուցեն։ Նորյար Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր։ Ստեփան Անկերտի ոստիկանության քաղաքային վարչության պրոֆիլակտիկայի բաժնի և քաղաքապետարանի քաղաքային տեսչության աշխատակիցները հերթական շրջեց ստուգայցն իրականացել մայրաքաղաքում ոչ սահմանված վայրերում բացօթյա առևտուրը արգելելու նպատակով։ Հերթական նախազգուշացումը վերջինն է, հետո կիրառվելու է վարչական պատասխանատվություն, զգուշացրել են պատասխանատուները։
Քաղաքապետարանի ներկայացուցիչների հետ ոստիկանության համապատասխան բաժնի աշխատակիցները հերթական անգամ շրջայց ստուգայց են իրականացրել մայրաքաղաքում, հորդորում են տնտեսվարողներին դադարեցնել չսահմանված վայրերում բացօթյա առևտուրը։ Արքերը դրսում տեղադրված չի թույլատրում առևտուր կատարել, դրանով իսկ կեղտոտում է մեր քաղաքը, դրանով իսկ մենք քաղաքացիների երթևեկելի մասը փակում ենք, և քաղաքապետարանի աշխատակիցների հետ համատեղ մեր քաղաքացիներին հորդորում և պահանջում ենք, որպեսզի ամեն ինչ կատարեն օրենքի սահմանում, որ սահմանված վայրում առևտուրը չկատարեն։ Պատկան մարմինների ներկայացուցիչներն ասում են, որ իրավախախտումների համար անհատ ձեռնարկատերերը բազմակի նախազգուշացվել են, թե բանավոր, թե գրավոր, բայց սայլը տեղից չի շարժվում։ Առևտրականներն էլ իրենց հերթին ասում են, որ խախտումների համար օբյեկտիվ պատճառ ունեն։ Փողոցայմուկ առևտուրան ու պրոստա ապրանք մաշինից թափումն հարկային, որպես իրանք արձանագրին ինչ ենք բերա, որովհետև սա արձանագրվում է ինչա։ Հենց դրա համար թափանք նորից նինք կամ օրվա կտրվածքով, եթե հնարավոր է շուտ պեցանին, կարինք մինչև ժամը 10-ը ավարտի։ Այս ամիսներին բացօթյա առևտուրը ակտիվ է և բնականաբար ավելի շահութաբեր, խնդրում են ընդառաջել իրենց։ Հիմա մեր խնդիրը այն է, սեզոնը աշխատում ենք, տարին ընդամենը 2-3 ամիս ենք սեզ աշխատում, էդ էլ չեն թողում հանգիստ անենք։ Մեր պահանջենա և խնդրանքը, թող են նորմալ աշխատենք մեր համար։ Ոմանք դժգոհում էին, ասելով, թե ինչու է շրջիկ առևտուրը թույլատրվում։ Իրենք էլ են պատրաստ որոշակի գումար վճարել քաղաքապետարանին հանրային տարածքը զբաղեցնելու համար։ Ստեփանակերտի քաղաքային վարչության պրոֆիլակտիկայի բաժնի պետն ասում է, որ շրջիկ առևտրի համար ևս սահմանված են նորմեր։ Նորմերից մեկն է, որ մեքենայից դուրս էլի չի թույլատրվում, ինչ որ մի արգղ դնի, ինչ որ մի բան վճարի։ Եվ այս տված թույլտվության մեջ է գրած հստակ, որ նման առևտուրը միայն թույլատրվում է կազմակերպել շենքերի, բնակելի տների, բակերի ներսում, ոչ թե մայթերում կամ երթևեկելի տարածքներում։ Իսկ մեր քաղաքացիները մենք բացատրենք, որ հարգելիներիս, դուք առևտուրը կատարում եք մայթերում, երթևեկելի տարածքներում, դրա համար չի թույլատրում, օրենքի հետ չի թույլատրում։ Միրգ Բանջարեղենի առևտրով զբաղվողները համակարծիք են, որ խախտվում է օրենքը, չեն ժխտում, որոշակի անհարմարություն առաջանում է հետիոտնի համար։ Դե ոչ մի նվակում չի, մենակ ես վակի, ես մի վակը տիրստված մուկ էլ եք տուստամ։ Իմ խանութ սմոցա, ես կարում հվակիմ, ինձ էտ ավելի լավա մեր չի ինի, իմ ստատրա համար էլ եմ փողտամ, տուստամ, նորիս փողտամ, նիտամ, բամորինք, իմ ստամսըտ էլ լավա։ Ստուգայց իրականացնողները տեղեկացնում են, որ սա վերջին նախազգուշացումն է, հաջորդ ստուգայցի ժամանակ իրավախախտները ենթարկվելու են վարչական պատասխանատվության։ 162 հոդվածով առաջի կետով նախատեսում է պաշտոնատան անձանց, խանութների տնորիններին, նախատեսում է առաջի անգամ 50-ից 70 000 տուգանք, երկրորդ անգամ էլ, եթե նույնը կատարվում է մի տարվա ընթացքում, 90-ից 110 000։ Հարուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր։ Տոներն անցան, տոնակատարությունը շարունակվում է, հոյի դարձրել է երիտասարդական միությունը, Facebook-ում առցանց միջոցառում է կազմակերպել, նվիրված Արցախի Հանրապետության առաջարկման 29-ամյակին։ Միջոցառումը ողջունել է Ավստրալիայում Արցախի մշտական ներկայացուցիչ Քայլար Միքայելյանը։ Երիտասարդները ներկայացրել են Արցախի Հանրապետության պատմությունը, շարժումից մինչև առաջարկում արցախյան պատերազմը և ներկայիս զարգացումները։ Ներկայացրել են ազատամարտի հերոսներին, հնչել են հարինասիրական երգեր, նվիրված ինչպես Արցախի և ազգային հերոսներին, այնպես էլ արցախյան ազատագրական շարժման ու պատերազմի տարբեր դրվագներին։ Միջոցառմանը ելույթ են ունեցել հայտնի երգիչներ։ Դիտողները, որ ավելի քան 22 000 են եղել, պատասխանել են արցախյան ազատագրական պայքարին վերաբերող Վիկտորինայի հարցերին։ Հոյիդա Ավստրալիա երիտասարդական կառույցը այսպիսով սկսել է Արցախի Հանրապետությանը վերաբերող իրազեկման շաբաթը, որի ընթացքում հատկապես ուշադրություն է դարձվում օտարալեզու երիտասարդների հետ աշխատանքին։ Ինչու կարևոր է այսօր հիշել այս հիշարժան թվականը։ Կարևոր է այն իմաստով, որ դարեր շարունակ հայ ժողովուրդը կորցրած է իր պապենական հողերը, դարեր շարունակ զրկված է իր իրավունքներից։ 1988 թվականին սկսած Արցախի ազատագրական շարժումը եկավ մեկ անգամ ևս փաստելու, որ հայը ինքնակամ է, հայը միասնական է, և հայը պատրաստ է վերակրավերելու, վերազատագրելու իր պապենական հողերը։ Դարեր շարունակ կորցրածը մենք կարողացանք 1998 թվականից սկսյալ,
Եվանգախության հրճակման 1991 թվականին վերահաստատել աշխարհին, որ մենք իբրև ժողովուրդ, իբրև ազգ պատրաստ ենք վերանգախանալու, պատրաստ ենք ազատագրելու մեր պապենական հողերը։ Արցախով սկսածը պիտի շարունակվի անշուշտ, սակայն կարևոր է, որ հիշենք Արցախի ժողովրդի քաջալերությունը, Արցախի ժողովրդի ինքնակամ լինելը, Արցախի ժողովրդի եւ Սփյուռքի եւ Հայրենիքի ժողովրդի միասնականությունը, որը բերին եւ հանգեցրեցին 1991 թվականի անկախությանը։ Մեկ լուրս մոտեցող սեպտեմբերի 21-ի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության անկախության տոնի առիթով այդ օրը Արաբական Միացյալ Էմիրությունների Աբու Դաբիի ազգային նավթային ընկերության երկնաքերը և Դուբայի Բուրջ Խալիֆան կլուսավորվեն Հայաստանի Հանրապետության ազգային դրոշի գույներով։ Այս մասին տեղեկացնում է Արաբական Միացյալ Էմիրություններում Հայաստանի Հանրապետության դեսպանություն, նշելով, որ ժամի վերաբերյալ տեղեկատվությունը կփոխանցվի լրացուցիչ։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Հայաստանի անկախության տոնի առիթով սեպտեմբերի 21-ին հայոց երագույնով կլուսավորվի Նիագարայի ջրվեժը։ Շուշիում այսօր տեղի ունեցել Արցախի գրական ընտանիքի ամենակրտսեր անդամի Սերգեյ Սաֆարյանի առաջին գրքի շնորհանդեսը։ Ինքնության դաշտը ժողովածուն ամբողջացնում է երիտասարդ բանաստեղծի ստեղծագործությունները սիրո, հարինասիրության և պատերազմի թեմաներով։ Սերգեյ Սաֆարյանը ստեղծագործում է դպրոցական տարիներից, գրական շրջանակներում հայտնի է Նեմրութ ստորագրությամբ։ Բանաստեղծությունները գրքում ամբողջացրած ներկայացնում է առաջին անգամ, ասում է հասունացել է պահը։ Ես միշտ մտածում եմ, որ նախ պետք է դու ինքդ հասկանաս, որ արդյոք քո բառը, քո տողը, քո բանաստեղծությունը ընթերցող ունի, նոր արդեն դու կարողանաս այդպիսի հստակ ու կարևոր քայլ կատարել, որովհետև այո, իրականում երբ դու գիրքը հրատարակում ես, այն տալիս ես ընթերցողին, դու պետք է պատրաստ լինես, որպեսզի ընթերցողը կարող է եւ լավ գնահատական տալ եւ վերջի վերջով վատ, դու պետք է պատրաստ լինես դրան եւ պետք է անընդհատ աշխատես, որպեսզի քո բառը միշտ տեղ ունենա ընթերցողի մեջ։ Անդրանի գրքի հրատարակման կապակցությամբ երիտասարդ բանաստեղծին շնորհավորել են Արցախի գրողների միության անդամները։ Բանասիրական գիտությունների տեխնացու Ամալիա Գրիգորյանի գնահատմամբ տողերում Սերգեյը սերծ է մնացել ավելորդախոսությունից։ Բավականին հետաքրքիր, հստակ բանաձևային ձևակերպումներ, ապրված հույզեր, ապրումներ, որոնք ավելի համոզիչ են դարձնում ընթերցողի համար։ Պետք է ասել, որ չնայած նրա երիտասարդ տարիքին, նրա տողը շատ ավելի հասուն է, և կարծում եմ դա պայմանավորված է նրանով, որ ինչպես ինքն է ասում, ես մանուկ չեմ եղել, այսինքն պատերազմական թեմատիկան լայն տեղ ունի նրա ստեղծագործություններում։ Ինքնության դաշտ գրքի խմբագիր Ժաննա Բեգլարյանը կարծում է, որ Սերգեյը կարողացել է նկարագրել պատերազմի ցավը։ Բանաստեղծու արձակագիր Նորեկ Գասպարյանն ուրախ է, գրական ընտանիքը նոր անդամներ ունի։ Արդեն կարդում ենք բանաստեղծություններ, իհարկե իզմը դերևս չկա և չել կարող լինել, բայց կարծում եմ, որ 5-10 տարուց հետո այդ նոր երկող սերունդը կարող է մեզ նման ասել, մենք էլ շատ տաղանդավոր էինք, բայց։ Սերգեյ Սաֆարյանի անդրանի գրքի գինեձոնը կատարել է գրողների միության նախագահ Վարդան Հակոբյանը, Գրիգոր Նարեկացի մեդալով պարգևատրելով հրատարակման ծախսերը հովանավորած Միշել Տանկրեզին։ Պատկերացրեք, այս վերնագրի ընտրությունը այդքան իմը չէ, որքան իմն է։ Առաջարկությունը իմ խմբագրինն էր, Ժաննա Բեգլարյանինը, և սա, քանի որ այցեքարտ է, բացահայտում է նաև ինչու չէ, նաև իմ ինքնությունը այդ գրքում, և ես լիովին համաձայնվեցի այդ գրքի վերնագրին, և շատ ուրախ եմ, որ վերջնական արդյունքում մենք այդպիսի վերնագիր ունեցանք։ Շուտով ընթերցողի սեղանին կլինի Նեմրութի երկրորդ ժողովածուն։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Այսքանը դուք դիտում էիք հոր ծրագրի հիմնական թողարկումը։ Եղեք առողջ և բարի գիշեր։